վարչապետը եւ դուք նաեւ բազմիցս ընդգծելեք, որ անկլավների հարցում որևէ իրավական հիմք չէ դրվում, սակայն ընդդիմությունը իր երթսկսեց Տիգրանաշենից, նշելով, որ Ադրբեջանի քաղաքական պայմանագրի ստորագրելու դեպքում վտանգ են տեսնում որպես անկլավ հանձնելու համար. Ինչպես կմեկնաբանեք, արդյոք կա արդեն որևէ փոփոխություն, որևէ հիմք գտել եք, որ կամ անկլավներ ունենք Հայաստանում? Նախան հասկանալի է ընդդիմության պնդումները, որ եթե կնքվի խաղաղության պայմանագիր, ապա անկլավների հարց է առաջանալու. Ընդդիմությունը ընդհանրապես շարունակական, կարելի ասել, անհիմն հայտարարություններ է անում, որը իրականության հետ մեծ ավերջ չունի. Մինչև այս պահը անկլավների հարց չի բարձրացվել, կարելի ասել, որ երկու կողմից էլ, քանի որ անկլավ կա, այսինքն գիտեք, որ եւ Ադրբեջանի տարածքում անկլավ կա, Արցախը, եւ Հայաստանի տարածքում կա անկլավներ, եւ նրանց տարածքները գրեթե հավասար են, երկու կողմն էլ լուր է այս հարցում, այս հարցը դեռևս չի քննարկվել, մեր հույսը այն է, որ հնարավոր լուծման տարբերակը այն է, որ Հայաստանի անկլավը թողնում է Ադրբեջանին, Ադրբեջանի անկլավները, որոնք Հայաստան տարածքում են, մնում է Հայաստանի։ Իհարկե, այդպիսի հարց կա, որ ինչպես են առաջացել պատմության մասով, բազմաթիվ հարցեր կա, որը շարունակում ենք ուսումնասիրել, բայց ընդհանուր երկարաժամկետ լուծման տարբերակը սա է։ Այսինքն, պարոն Գրիգորյան, չէ, բայց չի, ոնց որ չի ուզում զիջել։ Եթե դուք զիջում եք, դուք զիջում եք։ Լավ, եկեք։ Պարոն Գրիգորյան, դուք հանդիպել էիք մայիսի 2-ին Հիքմետ Հաջիևի հետ եւ նշել էիք, եթե հանդիպումը անցնի կարուսողական մթնոլորտում, դրանք կհաջորդի փաստին այս հանդիպում, կխնդրեմ նշեք հանդիպման մանրամասները եւ արդյոք առաջիկայում սպասում եք Փաշինյան Ալիև հանդիպում։ Ես նշել էի, որ հարցեր կան, որոնց պատասխանից հետո միայն մենք կսկսենք քննարկել հնարավոր երկրի ղեկավարների հանդիպումը։ Մենք դեռ քննարկումները շարունակում ենք, եւ քննարկումները, երբ որ ինչ-որ փուլի հասնենք եւ նախանշվի հնարավոր հանդիպումը, ապա հրապարակային դրա մասին հայտարարություն կլինի։ Մեկ պարկյան էլի, ես մտածում եմ մեկ ես կողմից, մեկ ես կողմից էլի։ Նիկոլ Փաշինյանը հայտնեց Բրյուսել անդամակցությունից հետո, որ մինչև ապրիլի վերջ ստեղծվելու է հանձնաժողովը, որը սահմանների խնդրով զբաղվելու, բայց հիմա սահմանների եւ անվտանգության չկա։ Սրա շուրջ քննարկումները շարունակվում են, իհարկե մենք հույս ունենք, որ հնարավոր է լինելու մինչև ապրիլի վերջ գտնել լուծումներ եւ առաջարկվել, բայց կարող եմ նշել, որ այս պահին էլ ինտենսիվ քննարկումները շարունակվում են եւ հույս կա, որ մոտակա շրջանում այդ հանդիպում մոտեցումների շուրջ է, մոտեցումների ընդհանուր առմամբ, թե աշխատանքային խմբի եւ այլ մասերով հարցեր կա, որոնց պատասխանը դեռ վերջնական չենք տվել, հենց մենք պատասխանը հրապարակային դրա մասին հայտարարություն կլինի եւ նաեւ հանդիպում կլինի։ Եկեք այս կողմը մյուսին, հա։ Պարոն, ինչ դուք պատրաստվում եք խաղաղության պայմանագիր կնքել Ադրբեջանի հետ, Ադրբեջանի նախագահը շարունակում է հոխորտալ արդեն Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ նկատումներ ունենալով, մասնավորապես Երևանի վերջին իր հայտարարությունները երկար երևի ծանոթ եք, որ ասում եք, որ Երևանի եւս ինչ-որ կարծեսներով Ադրբեջանին է եղել։ Դուք այս պայմաններում այս մտնոլորտում ինչպես եք պատրաստվում խաղաղության պայմանագիր կնքել մի երկեթ, որը ամբողջ Հայաստանը իրենն է համարում։ Քարտեզների մասով կամ ընդհանրապես պատմական էքսկուրսիայի մասով ես չեմ պատրաստում որևէ հայտարարություն անել։ Բոլոր քարտեզները կամ պատմական փաստերը տեղադրված են եւ հանրության ցանկացած անդամ եւ Հայաստանում եւ Ադրբեջանում համոզված եմ հնարավորություն ունի քարտեզներին ծանոթանալու եւ իմանալու որ տարածք ընդհանրապես պատմական են ու մապատկան են։ Ինչ վերաբերում է խաղաղության պայմանագրին, խաղաղության պայմանագրի օրակարգի հարցերից մեկն է, հենց միմյանց սուվերենության ճանաչելու մասին է։ Իհարկե մենք նշում ենք, որ դեռևս 92 թվականին Հայաստանը եւ Ադրբեջանը ԱՊՀ շրջանակներում ճանաչել են միմյանց
սուվերեն տարածքներ եւ ինքնիշխանությունը, բայց գիտեք նաեւ որ հետագայում այլ զարգացումներ են եղել, բայց Հայաստանը եւ Ադրբեջանը շարունակում են միմյանց տարածքային ամբողջականություն ճանաչել եւ սուվերենություն ճանաչել։ Բնականաբար նման հայտարարությունները չեն նպաստում խաղաղության օրակարգի ձևավորմանը եւ հանգիստ մտորդում աշխատելու։ Մենք հույս ունենք, որ նման հայտարարություններ հնարավորինս քիչ կլինեն։ Մի բան տարածքային ամբողջականության մասով, պարոն Գրիգորյան, հիմա եթե Հայաստանն էլ Ադրբեջանն էլ ճանաչեն միմյանց տարածքային ամբողջականությունը, այդ դեպքում ձեզ համար հասկանալի է, թե Ադրբեջանը երբ որ հին կետեր ներկայացրել եւ դրա մեջ առած տարածքային ամբողջականության ճանաչում, ինչ է ենթադրում եւ արդյոք դա ենթադրում է Արցախը Ադրբեջանի մաս ճանաչում։ Դուք գիտեք, որ 5 կետին եղել է Հայաստանի 6 կետանոց պատասխանը, Հայաստանի համար անընդունելի կետ այդ 5 կետերում չեն եղել, Հայաստանը իր առաջարկներում նաև նշել է, որ կարող եմ խնդրել մի քիչ ցածրել, Հայաստանը իր 6 կետերով խնդրել է, որ առաջարկել է, կներեք, առաջարկել է, որ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի ևս լուծում պետք է տրվի, որպեսզի հնարավոր լինի համապարփակ քաղաքական պայմանագիր ունենալ։ Այս պահին մեր մտածումը այն է, որ այդ երկու փաթեթները, հա 5 + 6 կետերը պետք է միացնել իրան եւ իրար եւ սկսել քաղաքական պայմանագրի շուրջ բանակցությունները, որպեսզի նաեւ մենք երկարաժամկետ գտնենք Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի լուծում։ Մենք սրա մասին հայտարարել ենք, որ առաջնային է Արցախում բնակվող մեր հայրենակիցների անվտանգության եւ պաշտպանության եւ իրավունքների հարցերին լուծում գտնելը եւ ըստ դրա նաեւ ստատուսը ըստ դրա պետք է ձևավորվի Լեռնային Ղարաբաղի ստատուսը մեկ պարկյան Եթե չեմ սխալում, Արգորս նախարարությունը սրանի պատասխան հայտարարություն տարածել է, խնդրում եմ նայեք այդ հայտարարությունը։ Պարոն Գրիգորյան, դուք նշեցիք, որ 5 + 6 կետերի շուրջ եք պատկերացնում քննարկումները, դուք Հաջեևի հետ վերջերս եք հանդիպում ունեցել, ինչ տպավորություն եք ստացել արդյոք, կա այդ մոտեցումը, ինչ վերաբերմունքում կա ձեր առաջարկի հանդեպ, որտեղ համենայն դեպս հրապարակային հայտարարությունները, Ադրբեջանը լիարժեք ներժում է Հայաստանի առաջարկը եւ չի պատկերացնում։ Ես հրապարակային չեմ տեսել ներշում, մեր քննարկումներում, որ այդ երկու փաթեթը պետք է միացնել եւ բանակցություններ սկսել, ըմբռնում կա, այդ ըմբռնումը կա եւ ադրբեջանական կողմում, այդ ըմբռնումը կա մնացած մեր բոլոր միջազգային գործընկերների մոտ, այսինքն 5 + 6 կետերի շուրջ խաղաղության բանակցություններ սկսելը, դա լեգիտիմ մոտեցում է եւ մենք տեսել ենք փոխանցում եւ խնդրեմ վերջին հարց Պարոն Գրիգորյան, Ադրբեջանի նախագահը հայտարարել է, որ Զանգեզուրի միջանցքն արդեն իրականություն է եւ մինչեւ 2023 թվականը հուսնի որ այն արդեն ավարտին կհասնի, մինչդեռ դրախոհի մեկական կողմը ընդդեմ է եւ ընդդեմ է, որ միջանցքային դրամապանության բաց չի քննար։ Ես կդժվարանամ ասել, երբ որ ասում է իրականությունը, ինչի նկատի ունեն այս պահին, եթե իրավիճակը նկարագրենք եւ դա ասենք իրականություն է, ապա մեր կյանքում մեծ հաշվով, օրինակ Սյունիքում կամ Հայաստանի տարածքում, որը ձեր բան չի փոխվել, եթե սա ի նկատի ունեն, մեր համար էլ կարող ենք մենք ընդունել, որ դա իրականություն է այս պահի դրությամբ։ Մեկ էկվարկյան է։ Ընդհանուր առմամբ չեմ կարող հաստատ ասել, թե ինչն է նկատի ունի Ադրբեջանի նախագահը, բայց եթե նա այն նկատի ունի այս պահին գոյություն ունեցող իրավիճակը եւ դրանով կարողանում է պնդում անել, որ այլևս իրականություն է, ապա դա մեր համար ամբողջովին ընդունելի է եւ մենք ընդունում ենք այս իրավիճակը եւ իրականությունը եւ վերջին հարցը դուք եք ոնցոր ցալիշ չկարողացեք սпасել էլի։ Հա, եթե ուզում եք հասկանալ օրինակ եթե Հայաստանն Ադրբեջանի քաղաքական պայմանագրի հարցը բոլորին դա նշանակում արդեն ռուս խաղաղապահներին Արցախից դուրս բերում եւ այդ Արցախի մնացած մասը Ադրբեջանի կազմում ճանաչում, թե նշանակում։
դուք ինչից եք ենթադրել, որ նման բան է նշանակող։ Մենք հարցազրույցի ընթացքում նման դումեր ենք ունենում։ Դժվար է ասել, թե ինչի նկատի ունեն քաղաքագետները, ես նրանք նման պնդում են կատարում, բայց խաղաղության պայմանագրի կնքումը, գիտեք, որ մենք բազմիցս այդ արել ենք, որ նշանակում է, որ խաղաղության պայմանագրի կնքելու դեպքում պետք է նաև մենք Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի լուծում գտնենք, հիմնախնդրի լուծումը տեսնում ենք անվտանգության ապահովումը, և անվտանգության Լեռնային Ղարաբաղում ապրող մեր այլ ներկայացուցիչների անվտանգության ապահովումը, ինչպես նաև իրավունքների ապահովում, ըստ դրա էլ պետք է կարգավիճակը որոշի, և նաև անվտանգությունը ապահովելու երաշխիքներ են լինելու։ Հիմա այս պահին մենք չգիտենք ինչպիսի երաշխիքներ են լինելու ինստիտուցիոնալ տեսանկյունից, կքննարկենք բանակցությունների արդյունքում, եթե ինչ-որ որոշման կան, ապա եթե մենք տեսնենք, որ մեր հայրենակիցների անվտանգություն միանշանակ ապահովել են, մենք համաձայնություն կտանք դրանք։ Վերջին հարցը ընդհանրապես շատ դժվար է ընդդիմության հետ բանավիճել, բայց վերջին 4 տարում ընդդիմությունը շարունակում է կրկնել նույն բանը։ Նրանք գրեթե նույն միտքը ասում են 2018 թվականի հունիսին, դեկտեմբերին և 2018 թվականից այս կողմ։ Կարծում եմ, որ ընդհանրապես գնահատական, թե ով ինչ կարող է անել, լավագույնս հանրությունն է տալիս, ժողովրդավարական պետություններում այդպես է։ Հանրությունը 2 անգամ ընտրություններով գնահատական է տվել, թե ով ինչ կարող է անել, և կարծում եմ, սա է հիմնական արդյունքը։ Ընդդիմությունը չարաչար սխալվում է, երբ որ փորձում է ժողովրդի կամք առանց հաշվի առնելով ինչ-որ գործընթաց սկսել։ Այս նույն հարցերը ժողովուրդ են, չէ, մի րոպե, ժողովուրդ են, բոլորն էլ ժողովուրդ են, և այստեղ ընտրությունների արդյունքի տեսանկյունից է, այսինքն ինչ արդյունք է լինի, ժողովուրդը ամբողջական ընդունում է այդ արդյունքը, ժողովրդավարության տրամաբանությունը հենց դրա մեջ է, եթե մեկ քաղաքական ուժ վերցնում է 20%, մյուսը 54%, այն 20%-ը ընդունում է, որ 54%-ի հաղթանակը, սա է ժողովրդավարության տրամաբանությունը, և սա է սկզբունքը քաղաքականության։ Այսպիսի հարց բարձրացրել են նոյեմբերի 9-ից հետո, մենք ասել ենք, եկեք գնանք ընտրություններով այդ հարցը լուծենք։ Ընտրությունների արդյունքները նրանց դուր չի եկել, այդ նույնն է, երբ որ ֆուտբոլ խաղալուց հաշվի արդյունքները դուր չկա, պահանջես նորից ֆուտբոլ խաղալ, կամ չեմպիոնատը, կամ առաջնությունը նորից անցկացնել։ Հարց երբ որ խնդրեց, եկել եմ հարցին պատասխանել, ես չեմ կարող անվերջ հարցերին պատասխանել, այսքանը շնորհակալություն։